կուզեմ ամբողջ աշխարհում գտնվող մեր հայությանը կոչ անել, որ համախմբվեն նման կերպով. Միացյալ տարբեր նահանգներում ունենք հայեր, Եվրոպայում ունենք հայեր, ամբողջ աշխարհին իմաց տանք, որ մենք ուժեղ ենք, այսօր մենք մեր յուրաքանչյուր տեսակի օգնությամբ պետք է կանգնենք մեր հայ զինվորների կողքին. Այսօր մեծ ցավ է մեր բոլորի համար, արդեն ահագին կորուստ ունենք, նայում ենք 18 տարեկան երեխեքն են սահմանին կանգնած, մենք պետք է ոչ մի վարկյան մեզ չխնայենք, բոլորով միասին լինենք մեր հայ ազգի կողքին, ու մենք չմոռանանք, որ ամենաուժեղ ազգն ենք մենք։